Ցանկացած կնոջ համար մեծ տհաճություն է, երբ սպիտակ մազեր են աճում։ Դրա լուծումը քիմիական մազերը քայքայող ներկերն են, սակայն առաջարկում ենք բնական միջոց, որը կվերացնի սպիտակ մազերը և այլևս կարիք չի լինի գնելու ներկեր։ 1 կտոր իմբիրի արմատ, 1 թեյի կթալ կտավատի յուղ, 1.5 թեյի կթալ մեղր։ Պատրաստման եղանակը. Իմբիրը լցնել բլենդերի մեջ և հարել, հյութը առանձնացնել, խառնել մեղրի և կտավատի յուղի հետ, ահա և բնական դիմակը, այն կսեք մազերին, գլխամաշկին և 30 րոպե անց լվացեք գլուխը, այս դիմակը ոչ միայն կվերացնի սպիտակ մազերը, նաև կարողջացնի մազարմատները, փայլ կհաղորդի մազերին, դիմակը կարող եք 3 օրը 1 կրկնել։ Վերջերս հայտնաբերվել է սպիտակ մազերից ընդմիշտ ազատվելու մի նոր միջոց։ Նախկինում կարծում ենք, թե երբեք չենք կարող ազատվել սպիտակ մազերից։ Միջոցը, որը առաջարկում ենք, արագ և արդյունավետ։ Խորհուրդ ենք տալիս այն փորձել։ Ձեզ անհրաժեշտ է 1 կթալ մեղր, 1 կթալ գերչակի յուղ, 1 կթալ կոնյակ, 1 ծվի դեղնուց։ Բոլոր բաղադրիչները խառնեք, եւ ստացված զանգվածը քսեք մազերին, թողեք 5 րոպե մնա, գլուխը փաթաթեք պոլիեթիլեն լենային տոպրակով և հատուկ գլխարկով, թողեք այդպես մնա 2-3 ժամ, այնուհետև լվացեք մազերը շամպույնով, այս միջոցը պետք է անել շաբաթը 2 անգամ, արդեն 3-4 անգամ, օգտագործելուց հետո արդյունքը կզգաք մի անգամից։ Ձեզ կներկայացնեմ նաև մի տնական միջոց, որն արդյունավետ կերպով սպիտակ մազերին վերադարձնում է իրենց բնական գույն ու փարթամացնում է սնուցում է մազերը։ Բաղադրությունը 200 մլ կտավատի յուղ, 4 կիտրոն, 3 պճեղ սխտոր, 1 բաժակ մեղր։ Պատրաստման եղանակը. Սխտորը մաքրեք և մանր կտրատեք, թողեք սխտորը մնա 10 րոպե սենյակային ջերմաստիճանում, սխտորն ու կիտրոնը լցրեք բլենդերի մեջ և հարեք, հիշեք, որ կիտրոններից միայն 2-ը պետք է կեղևազատել բլենդերի մեջ ավելացնելուց առաջ, դրանից հետո ավելացրեք կտավատի յուղն ու մեղրը, կրկին լավ խառնեք, ստացված խառնուրդը լցրեք ապակե տարայի մեջ և ամուր ծածկեք կափարիչով, խառնուրդը պահեք սառնարանի վերևի դարակում, ուտելու կես ժամ առաջ 1 ճաշի կթալ կերեք այս խառնուրդից, խորհուրդ է տրվում այս խառնուրդն օգտագործել օրեկան 3 անգամ միայն փայտե կթալով։